անվտանգություն, ինքնիշխանություն, վճռականություն, դիմակայունություն, Եվրամիությանն անդամակցություն, զարգացած տնտեսություն, ուժեղ բանակ, վստահելի դաշնակիցներ, ազգային արժանապատվություն, միասնականություն, համերաշխություն, պատասխանատվություն, օրենքի գերակայություն, անկախ դատարան, կոռուպցիայի մերժում, բարձր աշխատավարձ, անվճար բարձրագույն կրթություն, հասանելի առողջապահություն, արժանապատիվ թոշակ, հանուն հանրապետության, քո ձայնը խորհրդարանում։ Վեցա։ Ես ամեն դեպքում 6 եմ արձանագրել, որտեղ մենք 6-ով ենք իսկին մասնակցում։ Դուք, պարոն Սարգսյան, դուք չեք կարող տեղից խոսել, քանի ես ձեզ խոսք չեմ տվել, իսկ խոսք տալու հնարավորություն այս դեպքում, այս նիստում, կարծում եմ, չգիտենք, պարոն Սարգսյան, Պարոն Սարգսյան, դուք խոսելու համար պիտի ձայն խնդրեք, եթե ձայն ձեզ կտրամադրվի, դուք չխնդրեցիք, նստեք, պարոն Սարգսյան։ Պարոն Սարգսյան, նստեք, պարոն Սարգսյան, դուք, պարոն Սարգսյան, նստեք, պարոն Սարգսյան, նստեք, կենտրոնական հանձնաժողովի քվեարկության կարգը հստակ սահմանված է ընտրական օրենսգրքով։ Պատկերացեք այո ու այլևս մի խոսեք, պարոն Սարգսյան։ Դուք, պարոն Սարգսյան, դադարեք խոսել։ Մենք, պարոն Սարգսյան, մենք չենք կանչել, մենք հրավիրել ենք կուսակցությունների լիազոր ներկայացուցիչներին։ Պարոն Սարգսյան, կենտրոնական ընտրական հանձնաժողովից հրավիրել են լիազոր ներկայացուցիչներին, որը մեկին չեն կանչել։ Դուք կարող եք չգալ ու եթե շարունակեք այսպես անդադ խոսել, ես ստիպված եմ լինելու ձեզ դուրս հրավիրել։ Պարոն Սարգսյան, բացառք չկա, ես նախագահի իրավունքով ձեզ ասում եմ, եթե դուք շարունակեք նիստը խանգարել, պարոն Սարգսյան, ես ձեզ տեղեկացնել, որ գոյություն ունի կենտրոնական ընտրական հանձնաժողովի կանոնակարգ, որի համաձայն վերաբերման նիստերին, պարոն Սարգսյան, դադարեք խոսել։ Եկեք հարգելի գործընկերներ, եկեք մեր նիստը վարենք, եթե այսպես ասենք, մեր իրողությունը այսպիսին է, մեր նիստը մենք պիտի վարենք։ Պարոն Սարգսյան, կրկնում եմ, կենտրոնական ընտրական հանձնաժողովի քվեարկության Պարոն Սարգսյան, դուք լռեք, ոչ թե սպասեք, դուք լռեք, որովհետև նիստը խանգարում եք, հարգեք մյուս գործընկերներին, դուք միակն եք, որը որ այս տարիներին կենտրոնական ընտրական հանձնաժողովում որպես կուսակցության լիազոր ներկայացուցիչ, այսինքն կուսակցության առաջնորդ ինքը իրեն լիազորած ոչ չկա, բայց կրկնում եմ, որ միակն եք, խնդրում ենք ձեզ Ես նշանակել եմ լիազոր ներկայացուցիչ, օրենքի խախտում կա, որ հեռուստատեսությամբ հայտարարում է, ժողովրդին եմ օրոր, եթե օրենքի խախտում կա, հիմնվեք իհարկե չկա, ուրեմն միացեք, ես ինձ նշանակել եմ օրենքի ուժով, ես բացում եմ։ Անցա, դե լռեք, վերջ, հարգելի գործընկերներ, ձեր լիազոր ներկայացուցիչը ձեր լիազոր ներկայացուցիչը պիտի լինի ենթակա նույնականացման, այսինքն այստեղ դիմակով
դիմակով մարդ չի կարող գտնվել։ Հարգելի բայց այստեղ բոլորը կան, իսկ մեզնից դուք ձեր լիազոր ներկայացուցիչ չեք։ Ես եւս լիազոր ներկայացուցիչ եմ, բայց մեր մյուս լիազոր ներկայացուցիչը չի կարող ասել։ Ես այս սուբյեկտը Ոչ թե մենք թույլ չենք տվել, իրականում ոստիկաններն են Խնդրեմ, ասեք Թուբարցյանը։ Չէ, ասեք որ բայց դեմքը բաց, այսինքն եթե դեմքը փակ է չի կարող որ մեկը դեմքը փակ ներս գա։